Կալուգացի Սամվելը, ասում է Նիկոլ Փաշինյանը, Ռոբը եւ Դոդը պիտի հացին կակը ասեն։ Սա ասում է մի մարդ, ով վերջին 8 տարիների ընթացքում շան նման ծառայել է, շան նման իր ասած քրեա օլիգարխիկ համակարգին, որպես վարչապետ։ Ինչ ծառայություններ ասես չի մատուցել, սկսած ֆինանսականից, վերջացրած բարոյա հոգեբանական։ Ու կանգնում ասում է, պիտի այս մարդիկ բան անեն, սննկանան, որովհետև ազդում են ընտրությունների արդյունքների վրա։ Սա ասում է մի մարդ, հարգելի բարեկամներ, ով կեղծել է նույնիսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքին պրայմերիզի արդյունքները։ Ճիշտ եմ, Արարատ Միրզոյան, ճիշտ եմ, Ռուբեն Ռուբինյան, դա է չէ՞ պատճառը, որ դուք 2017 թվականի մարտ ամսին վազեցիք Գյումրի, ամենավերջին բառերն էիք ասում կեղծողների հասցեին, հետո դու Արարատ գնացիր Նիկոլ Փաշինյանին ասացիր, իբրև թե ես եմ քեզ Գյումրի կանչել։ Եվ այսպիսի մարդը, ով չի կարող նույնիսկ կուսակցության ներսում կազմակերպել արդար ընտրություններ, խոսում է համապետական ընտրությունները կեղծողներից։ Համապետական ընտրությունները կեղծելուց է խոսում մի ստահակ, ում կառավարման տարիներին ընտրությունների գլխավոր կեղծարար Տիգրան Մուկուչյանը, Տիգրան Մուկուչյանին մեկ հարց, մեկ հարց իրավապահ համակարգը տված չկա։ Ասում է, ընտրություններ են կեղծել։ Իսկ Վահագն Հովակիմյանը, ստանձնելով էստաֆետը Տիգրան Մուկուչյանից, դարձել է ավելի ստոր գործիք իշխանությունների ձեռքում։ Պիտի սնանկանան, ասում է այս մարդիկ, Կալուգացի Սամվելը։ Կալուգացի Սամվելը պատստավնոյ մարդ է Փաշինյան Նիկոլ Հայաստանի քաղաքական դաշտում, եւ ինքը հայտնվել է քաղաքական դաշտում, այդ թվում քո ջանքերով, քո ստատուսների ջանքերով, քո իրավապահ համակարգի շինծու գործերի ջանքերով։ Այդ շինծու գործերը իրենց հերթին եւս շինծու էին, որպեսզի ինքը դառնար քաղաքական ֆիգուր։ Պիտի սնանկանա Կալուգացի Սամվելը Փաշինյան Նիկոլ, ասում է մի մարդ, ով 23 թվականին 30 միլիոն դոլար Կալուգացի Սամվելի վարկային պարտավորությունը դնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Եվ ասում է, նրանք պիտի սնանկանան։ Ու այս ֆարսը շարունակվելու է այնքան ժամանակ, հարգելի բարեկամներ, մինչև որ ամեն մարդ իր տեղում իր արածների համար պատասխանատվություն չկրի։ Մինչև որ դուք մի ձեռքով ընտրում եք քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, մի ձեռքով ընտրում եք դաշնակ-մաշնակ, որը 5 տարի լեգիտիմացրել է Փաշինյան Նիկոլի բոլոր այլանդակությունները, բոլոր հանցագործությունները, 5 տարի ոչ մի դաշնակ չի ասել, հələ եկեք այդ 800 միլիոն դոլարը, որ ջրել ես, հələ եկեք տեսնենք ովքեր են այդ խոշոր վարկառուները։ Եվ դուք ընտրում եք իրենց ու ինձանից ասում եք, դե մի բան առաջարկի, դե մի բան ասա։ Քանի դեռ այս հարաբերություններն են Հայաստանի Հանրապետությունում, Փաշինյան Նիկոլը ինչ անում է, լավ է անում։ Փաշինյան Նիկոլի ղեկավար Սերժ Սարգսյանը ինչ անում են, լավ են անում։ Քանի դեռ այս հարաբերություններն են։ Ես ձեր տիրոջ մերա։ Կալուգացի Սամվելը, ասում է Նիկոլ Փաշինյանը, Ռոբը եւ Դոդը պիտի հացին կակը ասեն։ Սա ասում է մի մարդ, ով վերջին 8 տարիների ընթացքում շան նման ծառայել է, շան նման իր ասած քրեա օլիգարխիկ համակարգին, որպես վարչապետ։ Ինչ ծառայություններ ասես չի մատուցել, սկսած ֆինանսականից, վերջացրած բարոյա հոգեբանական։ Ու կանգնում ասում է, պիտի այս մարդիկ բան անեն, սննկանան, որովհետև ազդում են ընտրությունների արդյունքների վրա։ Սա ասում է մի մարդ, հարգելի բարեկամներ, ով կեղծել է նույնիսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքին պրայմերիզի արդյունքները։ Ճիշտ եմ, Արարատ Միրզոյան, ճիշտ եմ, Ռուբեն Ռուբինյան, Դա է չէ՞ պատճառը, որ դուք 2017 թվականի մարտ ամսին վազեցիք Գյումրի, ամենավերջին բառերն էիք ասում կեղծողների հասցեին, հետո դու Արարատ գնացիր Նիկոլ Փաշինյանին ասացիր, իբրև թե ես եմ քեզ Գյումրի կանչել։ Եվ այսպիսի մարդը, ով չի կարող նույնիսկ կուսակցության ներսում կազմակերպել արդար ընտրություններ, խոսում է համապետական ընտրությունները կեղծողներից։ Համապետական ընտրությունները կեղծելուց է խոսում մի ստահակ, ում կառավարման տարիներին ընտրությունների գլխավոր կեղծարար Տիգրան Մուկուչյանը, Տիգրան Մուկուչյանին մեկ հարց իրավապահ համակարգը տված չկա։ Ասում է, ընտրություններ են կեղծել։ Իսկ Վահագն Հովակիմյանը, ստանձնելով էստաֆետը Տիգրան Մուկուչյանից, դարձել է ավելի ստոր գործիք իշխանությունների ձեռքում։ Պիտի սնանկանան, ասում է այս մարդիկ։ Կալուգացի Սամվելը, Կալուգացի Սամվելը պատստավնոյ մարդ է Փաշինյան Նիկոլ Հայաստանի քաղաքական դաշտում, եւ ինքը հայտնվել է քաղաքական դաշտում, այդ թվում քո ջանքերով, քո ստատուսների ջանքերով, քո իրավապահ համակարգի շինծու գործերի ջանքերով։ Այդ շինծու գործերը իրենց հերթին եւս շինծու էին, որպեսզի ինքը դառնար քաղաքական ֆիգուր։ Պիտի սնանկանա Կալուգացի Սամվելը Փաշինյան Նիկոլ, ասում է մի մարդ, ով 23 թվականին 30 միլիոն դոլար Կալուգացի Սամվելի վարկային պարտավորությունը դնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Եվ ասում է, նրանք պիտի սնանկանան։ Ու այս ֆարսը շարունակվելու է այնքան ժամանակ, հարգելի բարեկամներ, մինչև որ ամեն մարդ իր տեղում իր արածների համար պատասխանատվություն չկրի։ Մինչև որ դուք մի ձեռքով ընտրում եք քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, մի ձեռքով ընտրում եք դաշնակ-մաշնակ, որը 5 տարի լեգիտիմացրել է Փաշինյան Նիկոլի բոլոր այլանդակությունները, բոլոր հանցագործությունները, 5 տարի ոչ մի դաշնակ չի ասել, հələ եկեք այդ 800 միլիոն դոլարը, որ ջրել ես, հələ եկեք տեսնենք ովքեր են այդ խոշոր վարկառուները։ Եվ դուք ընտրում եք իրենց ու ինձանից ասում եք, դե մի բան առաջարկի, դե մի բան ասա։ Քանի դեռ այս հարաբերություններն են Հայաստանի Հանրապետությունում, Փաշինյան Նիկոլը ինչ անում է, լավ է անում։ Փաշինյան Նիկոլի ղեկավար Սերժ Սարգսյանը ինչ անում են, լավ են անում։ Քանի դեռ այս հարաբերություններն են։ Ես ձեր տիրոջ մերա։ Բան առաջարկի, դե մի բան ասա։ Քանի դեռ այս հարաբերություններն են Հայաստանի Հանրապետությունում, Փաշինյան Նիկոլը ինչ անում է, լավ է անում։ Փաշինյան Նիկոլի ղեկավար Սերժ Սարգսյանը ինչ անում են, լավ են անում։ Քանի դեռ այս հարաբերություններն են։ Ես ձեր